Ողջույն ձեզ։ Այսօր ուզում եմ խոսել մեր քարոզարշավին վերաբերվող որոշ հարցերի մասին։ Օրինակ, ասում են, շատերը տեղյակ չեն նույնիսկ, կամ ասում են, որ ԴՈԿ-ը կամ Կարապետյան Արշակը, եթե ցուցակում չկան, ուրեմն իրանք ընտրություններին չեն մասնակցում։ Ուրեմն, ժողովուրդ ջան, մենք կարանք չլինենք ցուցակների մեջ, բայց մենք շատ ակտիվ ընտրություններին մասնակցում ենք։ Եւ ԴՈԿ-ը, եւ ես։ Մենք համահայկական ճակատ շարժումը եւ իր կուսակցությունը ընդհանուր աջակցում ենք եւ մենք ԴՈԿ-ի հետ ենք։ Մենք միասին աշխատում ենք։ Հարցեր են տալի կոնկրետ ինձ, պարոն Կարապետյան, բա խի եք ԴՈԿ-ին ընտրել։ Ուրեմն ասեմ ձեզ, ԴՈԿ-ի հետ խոսելուց եւ ԴՈԿ-ի գաղափարախոսությունը ուսումնասիրելով, առաջինը ես գտա, որ այդ մարդը ազնիվ մարդ է։ Ճիշտ է, շատերի դուրը չի գալի այդ հայհոյանքները, չգիտեմ ինչերը, եւ, բայց գիտեք, մենք գնում ենք գաղափարների հետևից։ Եւ ԴՈԿ-ի գաղափարները բավականին համընկնում են մեր գաղափարների հետ, մեր քաղաքական գաղափարների հետ։ Բացի դրանից, շատերն ասում են, հարց են տալի, չգիտես խի մեր կուսակիցներն են հարց տալի, բա ում եք տեսնում վարչապետ։ Ուրեմն մենք գնում ենք ԴՈԿ կուսակցության հետ միասին։ ԴՈԿ կուսակցությունը առաջարկել է վարչապետ ԴՈԿ-ին։ Դա նշանակում է, որ մենք դրան համաձայն ենք եւ դրան աջակցելու ենք։ Եթե մեկը հարցեր ունի, թող գնա վրեն սառը ջուր լցնի։ Մի քիչ իմ ուսումնասիրությունը ասեմ։ ԴՈԿ-ին մեղադրում են, ասում են, Երևանի ընտրությունների ժամանակ ինքը աջակցեց կամ իր թիմակիցները աջակցեցին գործող իշխանությանը։ Այդ թեզը շատ լավ ու փորձում են օգտագործել այսօր այդ նավթալին դրած ընդդիմություններից ոմանք։ Ես ուզում եմ բոլորիդ բացատրեմ։ Եթե ԴՈԿ-ը դրան համաձայն էր, իրան պետք չէր լինի նորից կուսակցություն բացել։ Հենա այդ Երևանում այդ կուսակցությունը, որ մասնակցել էր, օգտագործել իր անունը եւ դառել էին քաղաքապետարանում, ինչ որ դեպուտատ են կոչվում, չգիտեմ ինչ են կոչվում։ Հենա այդ նույն մարդկանց հետ ինքը կմասնակցեր այս ընտրություններին շատ ավելի ուրիշ դիրքերից։ Ես ինչ եմ տեսնում դրա մեջ։ Այդ մարդը չի դադարեցնում պայքարը։ Այսօր գտնվելով ամերիկյան փաստացի մեկուսարանում, բանտում, որտեղ իրան զրկել են ամեն ինչից, ինքը պայքարը շարունակում։ Իր հետ խոսելուց ինքը, ես հարց տվեցի, ասի, ամերիկացիները որ ճնշեն, կարող է դու ինչ որ քայլ անես, որը որ հակառակ լինեն գաղափարախոսության։ Ասաց, երբևիցե։ Երբևիցե, ճիշտն ասած, հավատում եմ։ Երբևիցե։ Այդքան ճնշումներին դիմացող մարդը չի կարա հարգանք չառաջացնի։ Ու ասեմ ձեզ, ոչ ես, հա, ստե ինձ էլ են հարցնում, ասում, բա պարոն Կարապետյան, դուք ինչ պաշտոն է, այ մարդ, մենք պաշտոնի համար չենք ուզում։ Փառք Աստծու, սաղ կյանքս պաշտոններ եմ զբաղեցրել։ Ճիշտ է, մարտական, այնպես պաշտոններ չի եղել, ու այն ժամանակներ չի եղել, որ գամ նստեմ, ասեք, ուրիշների նման վայելեմ։ Չէ։ Մենք պաշտոնի համար չենք։ Հավատացեք, հիմնական այդ թվում ԴՈԿ-ի ցանկությունը չի, որ հենց պաշտոնի համար, չէ։ Մենք պայքարում ենք մեր երկրի համար։ Մենք պայքարում ենք, որ մեր երեխաները ապրեն նորմալ երկրում, զարգացած երկրում։ Մի երկիր, որի մեջ շատ արև կա, բնությունը մեծ արև ա տվել, մենք էլ պետք է այդ արևին համապատասխան ապրենք։ Մենք պետք է կարողանանք խիստ լինենք այսօրվա այդ դավաճանների մասին։ Էս 8 տարի է երգում է, մարտի 1, մարտի 1, երգում է, ասում է, Ռոբերտ Քոչյանը պետք է նստի։ Ես էլ ասում եմ, որ պետք է նստի Նիկոլ Փաշինյան։ Պետք է նստի իր արածների համար։ Ու դա իր միակ գարանտիան է, որ գոնե կարող է անվտանգություն ապահովի։ Միայն ու միայն բանտում։ Ինքը նստելու է։ Մենք իրան նստեցնելու ենք։ Ինքը պատասխան է տալու եւ Արցախի համար, պատասխան է տալու եւ Արարատ սարի համար, պատասխան է տալու, որ մեր հերոսների անունը պղտորում է, պատասխան է տալու եկեղեցու համար, պատասխան է տալու։ Էլ չեմ ասում այդ կոռուպցիա, մոռուպցիա, փողեր, մողեր, պարտքեր 15 միլիարդ, դա հանցագործություն չի։ 5 միլիարդից պարտքը հասցնի 15 միլիարդ։ Բայց հանցագործությունը ո՞նց է լինում։ Մենք 15 համարն ենք ու մենք մասնակցում ենք, եւ դոկը, եւ ես։ Ընտրեք 15 համար։ 15 համար։ Հիշեք։ Ու ամեն ինչ լավ կլինի։ Մեկը լավ ա լինելու։ Մենք այս վիճակից չի որ դուրս ենք եկել ազգովի։ Մենք եղեռնի տեսած ազգ ենք։ Ու մի տարի հետո, մի տարի չէ, մի երկու ամիս հետո մենք պետություն ստեղծենք 18 թվականին։ Այդ պետության վրա 4 կողմից հարձակման մենք կռվինք, մենք չկոտրվեցինք։ Հիմա էլ չենք կոտրվելու։ Ժորժ ջան, մեր հետ եղեք։